Vai, dois. Sona, Sona. Este ha me tekstek. Դուք նկարելու եք։ Չէ, ես չեմ գործընկերներ չնկարել։ Ամեն ձեզ։ Լավ եք։ Դուք նկարել։ Մի անգամ ծոսնեք։ Ես Սոնան եմ։ Կյանքը ստորներից մեկը դու ես։ Ես կյանքը չեմ։ Ոնց է։ Դուք ո՞վ եք։ Շուշի։ Դու։ Հա։ Ուրի շուշի։ Ոնց է փոզանի շատ եմ տեսնում։ Կաննը։ Ուրի։ Ուրի, հապրեսի։ Բայց դու դրսի։ Հա։ Սյուրքից ես։ Որտեղ ես։ Մամաս։ Իվանա։ Հա։ Ուրի որտե՞ղ դիենք են շատ դնում։ Սան։ Ես հաննա հանձնել եմ։ Ուրի։ Այստեղ նկարահանումներն են տեղում ունենում։ Ուրի։ Փոքր տաղավարն է։ Էսքանն է։ Ես զարմանում եմ մեր լրատվականների վրա։ Հնարամտության։ Մի փոքրից են վերցնում են, հանկարծ մի քանի հաղորդում են մենում, չես հասկանում, որ այդ նույն տեղն է։ Այնքան են ձևափոխում, սարքում, դնում, վերցնում, չէ՞։ Քոսենյակը Արփինե ջան, դուրս արի, բարի։ Մենք սպեքսը փակում ենք, այո՞։